Նախասիրությունը, որը վերածվեց փոքրիկ բիզնեսի։ Վերջին մի քանի տարիների ընթացքում ժամանակի հետ սկսեց զարգանալ և ավելի ճոխ ձևով նշվել մարդկանց ամենասիրելի առիթները, ինչպիսիք են հարսանիքը, ծնունդը և կնունքը։ Եկեք վերադառնանք հին ժամանակներ, երբ հարսանիքի արարողությունները կատարում էին տանմեծ դահլիճում կամ դրսում հարմարեցված վրաններում։ Իսկ այսօր հարսանիքի արարողությունն անցկացնում են ռեստորանում և նորապսակների համար նախատեսված սեղանը զարդարում առանձնահատուկ յուրովի զարդարանքներով։ Նույն կերպ ոչ պակաս ճոխությամբ հիմա նշվում է ծնունդի և կնունքի արարողությունը։ Հրավիրվում են մասնագետներ, ովքեր առիթին համապատասխան զարդարում են տարածքը։ Նինոց Մինդայի բնակչուհի Լարիսա Ղասլյանը նույնպես իր որդու ծննդյան տարեդարձի ժամանակ որոշում է սենյակի մի անկյունը զարդարել գեղեցիկ դեկորով։ Հենց այս առիթն էլ հանդիսացավ պատճառ, որ նա իր հմտությունները դարձրեց բիզնես։ Օրերից մի օր մեծ տղայիս ծնունդի ժամանակ որոշեցի զարդարել ծննդյան առիթը, որպեսզի ուրախանա և գեղեցիկ լինի։ Անցավ ժամանակ, մտածեցի, որ կարելի է զբաղվել։ Սկսեցի զակասներ ընդունել։ Ժամանակի ընթացքում կամաց-կամաց շատացավ զակասներս, պատվերներս։ Բողոք չունեմ, լավ է, շնորհակալ եմ իմ հարազատներից, որ ինձ կողակից եղան այս ընտրության համար, առավել ևս ամուսնուս, որի առանց որի աջակցության ես չէի կարող այս գործը սկսել։ Այսօրվա դրությամբ նման աշխատանքը արդիական է և պահանջված։ Ամենակարևորն այն է, որ պետք է լրջորեն վերաբերվել և չհիասթափվել։ Լարիսային բոլոր հարցերում հենասյուն է ընտանիքը, հոգատար ամուսինը, ով ամեն հարցում աջակցում է։ Լարիսա Ղասլյանի ծրագրերը կապված այս աշխատանքի հետ շատ մեծ են։ Օնլայն դասընթացների վար երևակայության շնորհիվ նա ավելի կզարգանա և կհմտանա այս բնագավառում։ Կարևորն այն է, որ կա մեծ սեր և աշխատասիրություն, օժանդակություն տան անդամների կողմից։ Սկզնական շրջանում լինում էին դեպքեր, երբ հիասթափության նախանշաններ էին լինում, բայց ես ինձ հավաքում էի և շարունակում էի առաջ գնալ, իսկ հիմա արդեն լավ է։ Մի քանի ժամ փուչիկները փչելու համար, մի երկու ժամ է հավաքելու համար։ Լարիսան իր աշխատանքի հետ հասցնում են նաև մեծացնել երեք առու զավակներին։ Այն հարցին, թե արդյոք երեխաները չեն խանգարում իրեն աշխատանքի ընթացքում, նա պատասխանեց. Լինում է ժամանակ, որ այո, շատ անգամ քնցնում նորեն կատարում աշխատանքս։ Լարիսան գիտակցում է, որ նման աշխատանքը պահանջում է մեծ ժամանակ, համբերություն, սակայն տիրապետելով դիզայնի հիմունքներին, օրենքներին և օրինաչափություններին, նա պատշաճ ձևով կատարում է իր աշխատանքը և մեծ բավականություն ստանում ինքնատիպ զարդարանքից։ Այսօր երեխիս ծննդյան տարեդարձն է, մենք տեսել ենք իր աշխատանքը ու որոշեցինք իր միջոցով զարդարենք մեր հանդեսի բանը։ Որոշումը իմ է եղել։ Ես տեսել եմ իրան աշխատանքը, շատ եմ հավանել, ես ուզեցել եմ անձամբ ինքը ինձ իմ գործը։ Համացանցերից նոր ֆոտոզոնաներ եմ նայում, օնլայն դասընթացներ եմ անցել և իմ ֆանտազիան էլ պակաս չի, փորձում եմ հնարավորինս ինքնատիպ լինել։ Ես շնորհակալ եմ նրանց, ովքեր ինձ վստահել են, վստահում են և շարունակում են վստահել, և ես շատ ուրախ եմ նրանց տոնը ավելի գեղեցիկ, տպավորիչ և առանձնահատուկ դարձնելու համար։ Շատ հուզվում եմ, երբ գոհ եմ մնում, մեծամասամբ գոհ են, դժգոհ չեն իմ պատվիրատուները։ Շնորհակալ եմ բոլորից։ Այսօրվա դրությամբ նման աշխատանքը արդիական է և պահանջված։ Ամենակարևորն այն է, որ պետք է լրջորեն վերաբերվել և չհիասթափվել։ Լարիսա Ղասլյանի ծրագրերը կապված այս աշխատանքի հետ շատ մեծ են։ Օնլայն դասընթացների վար երևակայության շնորհիվ նա ավելի կզարգանա և կհմտանա այս բնագավառում։ Կարևորն այն է, որ կա մեծ սեր և աշխատասիրություն, օժանդակություն տան անդամների կողմից։